Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Իհարկե, ամեն շաբաթյա մեր ուղիղ կապի օրն է ԴՈԿ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ, եւ ես գիտեմ, որ ձեզանից շատերը անհամբեր սպասում են այդ միացմանը։ Այնպես որ նախ եկեք ողջունենք մեր լավ բարեկամին Վարդան Ղուկասյանին։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Պարոն Ղուկասյան, ես պիտի ասեմ, որ ձեր հետևորդներից շատերը, ձեր երկրպագուներից շատերը արդեն տեսնում են ձեզ, ձեր թիմին իշխանության գալուց հետո եւ իհարկե մեծ հույսեր են կապում ձեր կուսակցության, ձեր թիմակիցների հետ։ Եւ ունեն մի շարք հարցեր, մասնավորապես կուզենայի դրանցից մեկ-երկուսը ձեր ուշադրությանը ներկայացնել։ Արդյոք նախատեսնում եք տարբերակված մոտեցում, օրինակ, բարձրացնել նվազագույն թոշակը ավելի արագ եւ ինչ ռեսուրսների հաշվին։ Եւ մյուս հարցը, ձեր տնտեսական ռազմավարությունը հիմնված է ներքին ռեսուրսների, թե արտաքին ներդրումների վրա։ Շատ լավ է, որ մեր ժողովուրդը նման մոտեցում ունի, ժողովրդի գերակշիռ մասը, դա լավ է, բայց մենք դեռ իշխանության չենք, իսկ եթե մենք խոսենք դրա մասին, որ մենք արդեն իշխանության ենք, ուրեմն մեր նախընտրական ծրագրի մեջ եւ առհասարակ իմ մոտեցման մեջ ոչ միայն թոշակների հարցն է, այլ նաեւ սոցիալական տարբեր տիպի վճարները, ինչպես նաեւ երեխաների հետ կապված, այդ նոր ծնված երեխայի հետ կապված ֆինանսական օգնության մասին է խոսքը գնալու, որը որ պետք է մեծացվի, ինչպես նաև արհեստական բեղմնավորման պրոցեսը դարձնելով անվճար, որովհետև այս գյոզալը իշխանությունը չակերտների մեջ շուրջ 5000 երիտասարդի տարավ եւ հանուն ոչնչի մատակարարեց։ Մենք ունենք, այսպես ասած, ազգաբնակության մեծացման կարիք, թվաքանակի կարիք ունենք մեծացնելու արական սեռը նամանավանդ։ Իսկ ինչ վերաբերում է ինչ միջոցներով, ուրեմն այն միջոցները, որոնք որ այսօր աջ ու ձախ ցոփուշվայտ կերպով սրծփում են պատերի վրա են, ով ոնց ուզում է, այ հենց այդ միջոցներով։ Ես բազմիցս ասել եմ, որ պետական ապարատը շատ խիստ ուռճացված է, շատ խիստ ուռճացված է։ Ես բազմիցս ասել եմ եւ բազմիցս ցույց եմ տվել, հələ դա մենակ Երևանի քաղաքապետարանի օրինակով, թե ինչ տիպի գումարներ են մսխվում, որոնք որ լրիվ անտեղի է։ Ես բազմիցս ցույց եմ տվել այն կոռուպցիոն մեխանիզմները իմ եթերների ժամանակ, որոնք որ փակելու, կրճատելու, ոչնչացնելու այդ մեխանիզմները դեպքում, որքան է հնարավոր մեծացնել, այսպես ասած, սոցիալական ծախսերը։ Այդ միջոցները բազմապիսի են, բայց ամենակարևորը նա է, որ ասելուց հետո դա իրականացվի, այլ ոչ թե ոսկե սարեր խոստան, վերջում կամ ցույց տան երեք մատների ամբողջականություն։ Նախկին բոլոր եւ այս ներկա իշխանությունները բոլորը միշտ ցույց են տվել երեք մատների ամբողջականություն ընտրվելուց հետո, որովհետեւ դրանց մեջ երբեք չի եղել խելքը գլխին նվիրյալ մարդ, աֆիցեր մարդ, սպա մարդ չի եղել, խաբելով, քյորմստելով, փողեր բաժանելով, չգիտեմ, ձեռ, ոտք պաչելով, լվացք անելով, վետրո կրելով, եսի ինչ անելով, չգիտեմ, ընտրակաշառք բաժանելով, սիրաշահել են, խաբել են, եկել նստել են, վերջում ասել են, էսա, ժողովուրդն էլ, վայ, բա ոնց պիտի անենք, էս ուզես, ով ա խնդրում մի սխալը մի քանի անգամ կրկնել, մի անգամ արեցիք, հասկացանք, երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ ոնց կարելի է նույն սխալը անընդհատ անել։ Էս է իմ ասածը։ Հաջորդ հարցը, պարոն Ղուշյան։ Եվս մի հարց, որ հետաքրքրում է մեր ունկնդիրներին, ինչպես եք ապահովելու փոքր եւ միջին բիզնեսի իրական պաշտպանվածությունը, որքան հիշում եմ, տարիներ առաջ դուք առաջինն էիք, որ բարձրաձայնեցիք, որ փոքր բիզնեսից անթույլատրելի է հարկ գանձելը։ Միայն այն որ իրենց փոքր բիզնեսի շրջակայքը մաքուր, լուսավորվածությունն էլ նորմալ կպահեն, հարկ ու տուրք չի գանձվի այդ անձանցից։ Պարոն Ղուշյան ջան, դուք շատ լավ էլ հիշում եք, այո, փոքր բիզնեսը ենթակա չլինելու հարկվելով, դրանով արդեն իսկ փոքր բիզնեսը համարվում է պաշտպանված։ Ինչ վերաբերում է միջին բիզնեսին, միջին բիզնեսի ամենալավագույն տարբերակը դա հաստատագրված հարկն է, որ միջին բիզնեսը թող վճարի իր հաստատագրված հարկը, հանգիստ խղճով իա գոյությունը, իա բիզնեսը ապահովի։ Շատ պարզ եւ հստակ։ Ես ուրիշ այդտեղ բարդ մաթեմատիկա չեմ տեսնում։ Պարոն Ղուշյան ջան, դրանք երկուսն էլ իրարից անբաժանելի են։ Դու չես կարող մյուս կողմը անես, մյուս կողմն անտեսես։ Երկուսին էլ տրամադրվելու է ամենամեծ ուշադրությունը, նամանավանդ դրսի ներդրումները, որոնք որ պիտի կա, դե դրսի ներդրողը պիտի զգա, որ ինքը գալիս է օրենքի երկրում ներդրում անելու։ Այսքան բիզնեսմեններ, որոնք այսօր տարիների ընթացքում ինձ զանգում էին, պարոն Ղուկասյան, կուզենք ներդրում անենք տարբեր բարբառներով, բայց ինչ է, ու որ ինչ բնագավառ ուզում ես գա, թե նախկինները, թե սրանք ինչ էին ուզում։ 50-50, 35, չգիտեմ, 75, 65, այսինքն անպայման փայաբաժին մտնել։ Եվ այս ներդնողն է գնավորում գնում էր, չինացիներն եկան, չեխերն եկան, բրազիլացիներն եկան, ուզում էին Հայաստանում աղբամշակման գործարան բացել, որտեղ Հայաստանում աղբը այնքան շատ է, որքան Ադրբեջանում նավթը։ Ով եկավ, գնավորավ թողեց գնաց, այդ մարդիկ չուզեցան ներդրում անել։ Ինչի, որովհետև փայաբաժին, փայաբաժին։ Մեզ ես կամ պիտի ծածեն, կամ պիտի ծածեն, աղբ հավաքողն առանձին պիտի լինի, մշակողն առանձին պիտի լինի, մեզ ես կամ փող պիտի տվեցի եւ այլն, եւ այլն։ Այդ երևույթները չի լինելու։ Ով ունեցավ հնարավորություն, միջոց գա ներդրում անի, խնդրեմ, թող գա անի։ Մենք կյանքում չենք հարցնելու, այս գումարը քեզի որտեղից, չգիտեմ ինչ միջոցներով, գումարի ծագումը ցույց տու, ուզում ա Մեքսիկայից գան, ուզում ա Կոլումբիայից գան, ուզում ա Վենեսուելայից գան, իսկ բավականին մեծ ընկերություն եմ ձեռք բերել արդեն սրանց մեջ։ Խնդրեմ, թող գան, ներդրումն անեն։ Ինձ այդ գումարի ծագումը չի հետաքրքրելու։ Հաջորդ հարցը։ Ինչ եք անելու, որպեսզի բիզնեսն ու քաղաքականությունը միմյանցից տարանջատվեն։ Պարոն Ղուշյան, շատ տնենց այդ առաջին հայացքից շատ պարզ, բայց երկրորդ հայացքից մի քիչ ավելի բարդ հարց տվեցիք, այսինքն այդ չպիտի անենք։ Քաղաքականությամբ զբաղվողը պիտի զբաղվի քաղաքականությամբ, բիզնեսով զբաղվողը պիտի զբաղվի բիզնեսով։ Այն ինտեղ իա գնեմ, այն ինտեղ իա գնեմ։ Ես հիմա իհարկե գիտեմ, թե նման բազմաթիվ օրինակներ, բայց եթե մարդ նախընտրում է բիզնեսը, թող գնա զբաղվի բիզնեսով։ Մարդ նախընտրում է քաղաքականությունը, թող զբաղվի քաղաքականությունով։ Ես կյանքում բիզնեսով չեմ զբաղվել։ Իմ միակ բիզնեսով զբաղվելու ժամանակն եղել է 14-15 տարեկանում, եթե դա կարելի է բիզնես անվանել։ Մեր հարևան Վիլիկի մոտ բան էի ծախում, սոկ էի ծախում։ Ամառային արձակուրդներին են մի ամիս, երկու ամիս։ Ես ուրիշ բիզնես չեմ մտցել։ Դա բիզնես էլ չի, ես գնացել եմ այդ մարդու մոտ աշխատելու։ Երեխա։ Ես հեռու մարդ եմ բիզնես մտնելուց եւ բնականաբար ոչ մի քաղաքական ուժ կամ գործիչ չպիտի քիթը խոթի բիզնեսի մեջ։ Գնա քո բիզնեսը դի, զբաղվի, հարկերը տու, քո աշխատողների աշխատավարձը ժամանակին տու, ոչ մի աշխատողի իրավունք չունես արտաժամյա աշխատել, աշխատացնելու եւ չվճարելու, այսինքն այդ կանոնները պետք է լինեն հստակեցված։ Եթե դու ունես թունավոր արտադրամաս, պարտավոր ես ապահովելու քո աշխատողների պարտադիր դիսպանսերիզացիան տարեկան 2-3 անգամ, ու նմանատիպ օրենքներ, քո աշխատողն էլ հիվանդացավ քաղցկեղածին ինչ-որ մի հիվանդությամբ կամ լուրջ քրոնիկական հիվանդությամբ, բիզնես վարողը պարտավոր է փոխհատուցելու իր աշխատողի ողջ բժշկական ծախսերը ժամանակին ապահովագրելով նմանատիպ հիվանդություններից։ Շատ նորմալ, հստակ օրենքներ, որոշ շրջանակներում բիզնեսը թող գնա, իա բիզնեսը անի, վերջ ախպեր։ Այսքան բան։ Եվ իհարկե մեր վերջին ավանդական հարցը, ինչ ունեք լրացնելու, ավելացնելու։ Ես ուզում եմ նորից եւ նորից կրկնեմ, որ սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, հիմա դուք տենում եք ինչքան օրը մի 10 կուսակցություն ծնվում է։ Այ այդ 10 կուսակցության մեջ կարող է մի 30 հոգի մարդ լավագույն դեպքում ջրեր է դուրս գալ։ Այդ յուրաքանչյուր ծնվողը հելել է, ասում է՝ «Ինձ ընտրեք վարչապետ, մենք լավն ենք»։ Բայց այդ մարդիկ 5 տարին մեկ, այն որ ասում են անձրևային սնկերի նման, սրանք էլ ընտրությունների սնկերի նման, 5 տարին մեկ գլուխ են բարձրացնում, ասում են՝ «Կուկու, я здесь»։ Ես հուսով եմ, որ մեր քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը ունի ուղեղ, ունի խելք եւ տեսնում է, որ այս մարդիկ հայտնվում են 5 տարին մեկ։ Ուրիշ երբեք։ Այս մարդկանց իրանք երբեք հնարավորություն չեն ունեցել ինչ-որ մի հարցով դիմելու, ինչ-որ մի օգնություն ստանալու։ Այս մարդիկ երբեք որևիցե մի աջակցություն այս քաղաքացիներին ցույց չեն տվել։ Սիրելիներս, նման մարդկանց չեն ընտրում, նման մարդկանց չեն հավատում, նման մարդկանց չեն ընդունում։ Կբերեն, գումարներ կբաժանեն, որը բաժանելու են։ Եղբայր, ունեք դրա կարիքը, վերցրեք, բայց քվեախցում ձեր ընտրությունը կատարեք օբյեկտիվ։ Չեք ուզում, ավելի լավ մի վերցրեք, ցույց տվեք, որ դուք ինքնասիրություն եւ արժանապատվություն ունեք, այդ գումարը չպսրեք երեսին։ Շատ դեպքերում խորհուրդ եմ տալիս ձեզ նկարահանել այդ գումար բաժանողներին, նկարահանել, ձայնագրել, ուղարկել մեզ, մենք կհրապարակենք, կամ դուք դրեք հրապարակեք, թող մաքսիմալ այդ ամեն ինչը հրապարակվի, որ մեր տարբեր երկրների ժամանած դիտորդները արձանագրեն, որ Հայաստանում ինչ է կատարվում։ Այն մարդամեկը, որ գնացել է ցարի մոտ, ասում են՝ մենք դեմոկրատական երկիր ենք, որ հասկանա, այստեղ դեմոկրատական երկրի անգամ հետքը չկա։ Եվ գիտեք, ինչ մեկ-մեկ որ նայում եմ, You have 1 minute left. Որոշակի բան մարդիկ ընկած նույնակ նախկիններից Ռոբերտ Քոչարյանի հետևից ֆռում են, միտինգներ, դա ժողովների են գնում նստում եւ այլն։ Ուզում ասեմ, ընկերներ ջան, Ղարաբաղ հանձնողներից մեկը հենց նույն Ռոբերտ Քոչարյանն է։ Էդա Նիկոլ ընտրեք։ Նույնն են դրանք։ Հայաստանը պարլամենտական երկիր է։ Ռոբերտ Քոչարյանի ժողովուրդը իր Բագրատիոն օպերացիայով շեղեց, ցռեց, փռեց, Ղարաբաղը հանձնեց իր հայաքվեներով, այո ոչով, կիրանցներով, բերձորներով։ Սաղ թվին պրծանից ինչ եք անում։ Սթափվեք։ Էս է իմ ասածը։ Մեր ժամանակն ավարտվեց։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ղուշչյան, շնորհակալություն մեր ժողովրդին, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան։ Սիրելի բարեկամներ, մենք հերթական անգամ ուղիղ կապ էինք հաստատել ԴՈԿ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ, ով մեր պայմանագրության համաձայն ամեն շաբաթ ուղիղ կապի է դուրս գալիս մեզ հետ։ Չմոռանաք բաժանորդագրվել Փակ TV-ին, նորից կրկնում եմ, որ դա մեզ համար հատկապես շատ կարևոր է։ Այսօր այսքանը, մնացեք լավատես, ցտեսություն։